Բարև ձեզ, Civil Net-ին գործընկերներ Մարիա Թիթիզյանը եւ Սերդա Գրիգորյանը անցյալ շաբաթ մեկնել էին Լիբանան, այդտեղից այցելել են Լաթակիա, տեսել մեր հայ տեղահանվածներին քեսապցի, իրենց տպավորությունների եւ խոհերի մասին ես այսօր կփորձեմ զրուցել, հասկանանք թե ինչ էր իրավիճակը տեղում եւ ինչով էր տարբերվում այն իրականությունից, ինչ որ մենք տեսնում ենք լրատվամիջոցներով։ Մարիա, կսկսեմ ձեզանից։ Ասեք, խնդրեմ ձեր առաջին տպավորությունները, երբ որ գնացիք Լիբանան եւ Լիբանանից հետո գնացիք Լաթակիա, կոնտրաստները խնդրեմ։ Մենք Լիբանան, որ մեկնեցինք, թերևս շատ հստակ չէր կոնե իմ մտքիս մեջ, եթե մենք պիտի կարողանայինք հասնել Լաթակիա, նկատի ունենալով ապահովական խնդիրներ, սահման անցնել, վիզա, վարորդ եւ այլն։ Բայց շատ արագ աշխատեցանք եւ արդեն առաջի օրը դասավորեցինք, որ պետք է մեկնենք Լաթակիա, քանի որ ճիշտ չէր լիներ, որպես լրագրողներ գնայինք եւ չզրուցեինք այդ քեսապցիների հետ, որ այսօր ապաստան են գտել Լաթակիո Սուրբ Աստվածածին եկեղեցվո Փագիա ներս։ Այդ ամենը շատ արագ դասավորեցինք մի հատ շատ ընդիր մեքենայով, որ նկարները կարող ենք ցույց տալ, եւ շատ ընդիր վարորդով, եւ հասանք Լաթակիա։ Այդ փորձառությունը, որ անցնում ես սահման եւ հասկանում ես, որ դու մտնում ես երկիր, ուր 3 տարի շատ դաժան քաղաքացիական պատերազմ է տեղի ունենում, հասկանում ես, որ միայն քեսաբի հարցը չէ, հասկանում ես, որ հայերի վիճակը այնտեղ շատ ծանր է, եւ Հալեպում, եւ Դամասկոսում, եւ Ղամշլիում, եւ տարբեր վայրեր, ուր որ հայերը ապրում են, բայց եւ այնպես տարբեր checkpoint-ներ անցնելով, զինվորական գետեր անցնելով, վերջապես հասանք Լաթակիա, հոգնած, լարված, եւ ես ամենդեղ ասում եմ, մի քիչ վախ կար մեջս, որ ինչ որ բան կարող էր պատահել, բայց փառք Աստծո շատ նորմալ հասանք, դե նորմալը հարաբերական իհարկե, ու մտանք եկեղեցվո Փակը, եւ ոնց որ արդեն հարազատ տարածք մտել էինք, քանի որ վիդեոներով, կադրերով տեսել էինք, մտանք ու ասես մի քիչ շփոթված վիճակ, դե Սեթան ինքը իր որպես ռեժիսոր եւ օպերատոր արդեն կորձի անցավ, ես մի քիչ շփոթված էի, քանի որ չգիտեի որտեղից սկսենք, շատ սեղմ էր մեր ժամանակը այնտեղ, քանի որ ուզեցինք լույս աչքով ետ վերադառնալ Լիբանան, ու սկսանք խոսիլ դարհանված քեսապցիների հետ Լիբանանում սկզբից, հենց Լաթակիայում սկսանք խոսիլ այդ քեսապցիների հետ, եւ իրենց եւ փորձարության մասին ուզեցինք վավերագրական անել, այսինքն երբ որ զարթնեցին, լսեցին հրացկություն, լսեցին ռումբեր ընկնում են, ինչ արեցին, ոնց հրեցին, ուր գնացին, երբ որոշեցին Լաթակիա գալ, այդ ամենը ռեպորտաժները արդեն մի քանիսը կան, վերադարձած են, մի քանիսն էլ ի դեպ կլինեն առաջիկա։ Ինձի համար մեկ բան ասեմ, հետո Սեթային անցնենք, ես շատ էի խուսափում բաներ, զուգահեռներ գծել ցեղասպանության հետ եւ այլն։ Մենք միան մեկ զոհ տվել ենք, այսինքն միայն ասելով շատ ահավոր էր այդ զոհը իհարկե, բայց եւ այնպես 2000 մարդ փրկվել էր, բայց երբ որ մտնում ես եկեղեցվո տարածք, ամիջապես 100 տարի հետ ես գնում եւ տեսնում ես հայեր, որ արմադախիլ են եղել իրենց պապենական հողից եւ եկել են ապաստան են գտնում ինչ որ հայկական եկեղեցվո տարածքեն ներս, եւ այդ արդեն շատ ցնցիչ եւ շատ ցավալի պատկեր էր։ Սեդա, ես կուզենայի քո տպարությունը իմանալ, հարցնել։ Մարիան իհարկե քեսապի հարց է, շատ ավելի լավ է հասկանում այնտեղ տեղի իրավիճակը եւ մշակույթը, եւ դու փաստորեն առաջին անգամ էիր եւ առաջին անգամ նման բարդ առաքելության, եւ նաեւ քո ծնունդը այնտեղ անցկացրիր 24-րդ տարեդարձը, ու հետաքրքիր է այն զգացումը, երբ որ գալիս ես, իջնում ես եւ տեսնում ես մի բան, երբ որ դու դասագրքերում ես, չէ՞, հանդիպում նման իրավիճակների, կարո՞ղ ես կոնտրաստների, նորից կոնտրաստների մասին ենք խոսում, այն ինչ որ տեսար Լաթակիայում եւ այն ինչ որ տեսար ենթադրենք Անճարում, մարդկանց բանը, հույսը, հույսի կորուստը եւ այլն։ Հա,
Քիչ առաջ մեր գործընկերներից մեկը մտածավ ու 3 չէ հաջողացել հանդիպել, մտածավ բարևելուց հետո ասաց մեծացար, ակնարկելով երևի թե որ տարեդարձ եմ նշել, թե որ իսկապես կենսափորձի եւ կյանքի ինչ որ փորձառություն էր այս մեկ շաբաթը, որ անցկացրեցինք Սիրիայում եւ Լիբանանում. Իսկապես ես դասագրքային գիտելիքներով էր, որ գնացի էլի, առանձնապես տեղյակ չէի պատկերացնում այդ վտանգը, որին մենք կարող ենք մեզ ենթարկել. Տեսել ենք իհարկե տարբեր լրատվամիջոցներից տեսարանները Սիրիայի պատերազմի, բայց բարեբախտաբար ամեն դեպքում մեր ճանապարհին մենք պատերազմական իրավիճակների չհանդիպեցինք. Ես ավելի շատ տրամադրված եմ երևի թե աշխատանքի ու արկածի, բայց չգնահատելով այդ վտանգը. Լաթակիայում ես անձամբ սպասում եմ ավելի ծանր տեսարանների եւ ինչ որտեղ մի քիչ հոգեպես հանգստացա եւ տեսա, որ բալիկներ են վազվզում, խաղում են, կարծես թե այդպես ծայրահեղ կարիքի մեջ չէին, հա, Լաթակիայում ապաստանաց հայերը զարմանալիորեն անճարում ավելի բանի տխուր պատկեր էր։ Այո, դա շատ անակնկալ էր, որովհետեւ երբ Լաթակիայում տեսանք եւ տեսանք, որ մարդիկ ամեն դեպքում հոգեպես այդպես կոտրված չեն եւ գուցե նույնիսկ 100% չեն հավատում իրենց ասածին, բայց տեսախցիկի առջև բոլորը պնդում են, որ պիտի հետ գնանք մեր հողերը, նույնիսկ եթե մեր տները ավերված լինեն, մենք մեր հողատարածքները, մեր այգիները պիտի վերստանանք ու նույնիսկ ավել վերադարձնենք մեր հին պատմական հողերը։ Դա մեզ բավականին ոգևորեց ու իսկապես ճնշված չէինք, երբ որ վերադարձանք Լաթակիայից։ Հաջորդ օրը երբ գնացինք Անջար, որը Լիբանանում է, արդեն այդ տրամադրության մեջ էինք, որ օքեյ, այս մարդիկ հաշտվել են իրավիճակի հետ եւ բավականին իրատեսորեն են, հա, գնահատում իրականությունը։ Մտանք Անջարում, Անջար գնացել ենք Բերութի Կարագյոզյան կենտրոնի նախագահի հետ եւ կաթոլիկ եկեղեցու ներկայացուների հետ, որպեսզի այնտեղ իրենք բարեկորցական ակցիա անեն, կտրոններ տրամադրեին գաղթականներին, խանութներից իրենց համար առևտուր անելու եւ կարիքները հոգալու համար։ Այս տրամադրվածությամբ, երբ որ մենք մտանք ու ես տեսա այս մարդկանց, ամբողջությամբ շրվեցին այդ պատկերացումները, որ ձևավորվել էին նախորդ օրը, որովհետեւ փաստորեն մենք արդեն մի տեղում ենք, որտեղ եկել էին մարդիկ գիտակցաբար եւ սեփական որոշմամբ։ Եթե Լաթակիայում իրենք հայտնվել էին, որովհետեւ ուրիշ տեղ չունեին գնալու, ապա Անջար եկել էին, որովհետեւ իրենք հասկացել էին, որ Լաթակիայում մնալը լուծում չէ, ու իրենք պիտի կարողանան ինչ որտեղ նաեւ իրենց անցյալը արդեն մի կողմ դնեն եւ շարունակեն։ Այո, հաշվել էին քեզ ապիկով։ Այսինքն իրենք այդ որոշումը կայացրել էին, իրենք իրենց մեջ այդ բարդույթը հաղթահարել էին, բայց հաղթահարել էին հոգեկան շատ մեծ ճնշման հաշվին, ու երբ որ մենք նայեցինք, ես նայում այդ մարդկանց դեմքերին, շատ դժվարությամբ էի կարողանում այդ կոճակը սեղմել տեսախցիկի վրա եւ նկարել, որովհետեւ տեսնում էի, որ հոգեպես շատ ծանր վիճակում են ու իրենք էլ չէին ուզի հայտնվեին կադրում եւ իրենց բարեկամները իրենց տեսնեին։ Գիտեք ինչ էր խնդիրը նաեւ, որպես ամբողջացնեմ Սետայի ասածը, իրենք հենց որ Լիբանանի սահմանը հատեցին, իրենք հասկացան, որ իրենք քաղտական են, ու իրենք այդ գիտակցաբար այդ որոշումը կայացնելով շատ ծանր հոգեվիճակի մեջ էին։ Մենք Լաթակիայում ոչ մեկը չարդասվեց, այո, շատ ծանր է իրենց կենսաղային խնդիրները, բայց Անջարում մի հատ այլ տեսարան էր, որ իսկապես իմ և Սետայի համար շատ ծանր էր։ Ինձ համար շատ ծանր էր, քան ինձ համար շատ անձնական էր նաև Սետայի։ Ես խնդրեմ հենց այդ անձնականի մասին եւ անձնագրի մասին են հրաշալի պատմությունը, որ գրել է իր անգլերենով, մեր կայքում դրված է, երկու բառով պատմել հայերեն, եւ նաեւ խնդրեմ ասես մարդկանց ամենամեծ գիտակցումը, կորստիր ամենամեծ գիտակցումը որն է, ինչն են նրանք ուզում հետ վերադարձնել։ Շատ արագ ասեմ, որ իմ ամուսինս քեսապցի է, Կարադուրան քյուղի Թիթիզյան թաղի բնակիչը, իրենց ընտանիքը հազարամյա պատմություն ունի քեսապում, ուրեմն իմ քեսուր հայրս իր անունը Անդրանիկ էր, բայց իրեն ճանաչում էին որպես Անդուն, դե երկար պատմություն ունի, այսօր ժամանակը չի պատմելու, բայց երբ որ եւ Լաթակիայում եւ Անջարում, երբ որ մոտենում է եւ անունս ասում է Մարիա Թիթիզյան, իրենք արդեն լսել էին, իմացել էին, որ ինչ որ քեսապցի հարս գալիս է, մոտենում էին, ցերքը իրենց ցերքեր երկարում էին եւ ասում էին՝
դու անդունի հարսնես, դու համբարի գիննես, ու այսպես գնաց այդ պատմությունները, նաև պետք է ասեմ, որ իմ հայրս ծնվել է քեսապ, քանի որ իմ մեծ հայրս ընդեղ վարժապետ էր, այսինքն ուսուցիչ էր, իմ անձնական պատմությունս, իմ կյանքս այդ քեսապով շատ բան եղած է, հյուսված է, դրա համար ինձ հիմա շատ ծանր էր այդ պահերը, երբ որ տեսնում եմ այդ քեսապցի, լերընցի, ուժեղ, բինտ տղամարդ, որ գալիս էր և ինքը ինչ-որ տեղ փորձում էր ցույց տալ, որ ինքը լավ էր, բայց հոգեպես կոտորված էր, իրենք ասում էին, բոլորը անխտիր, մենք հանդիպեցինք քեսապցիներ և Լաթակիայում, և Անջարում, և Բեյրութում, և բոլորը նույն խոսքը ասեցին, ասեցին թող ավիրեն գյուղը, քարը քարին թող չթողեն, գահ գարասի թող առնեն վաճարեն, վարեն, դուներնից թող քանդեն, բայց մեր ծարերուն ցեր թող չտան։ Քանի որ այդ մարդիկը հողակործ են, իրենք ամբողջ իրենց կյանք, իրենց պապաներ, իրենց պապերը աշխատել են այդ հողի վրա, իրենց խնձորի ծառը, ցիտենու ծառը, իրենց խաղողի այգիները իրենց համար թանկագին արժեք է, իրենց ապրուստի միջոցն է։ Ես հասկանում եմ, քանի որ իմ ամուսինս է Հայաստանում այսօր հողագործությամբ է զբաղվում, ես գիտեմ ինչքան քրքուրանքով և փայփայանքով և տանչանքով և փողով այդ ամեն ինչը հասացնում ես, ու միակ բանը, որ իրենց համար կարևոր էր, իրենց ծառն էր, ու այդ իսկապես, որ բոլորիս մեջ շատ ծանր դարինք, քալով անձնակրի պատմության, քանի որ ամուսինս, ինչպես ասեցի, քեսապցի է, սուրիացի է, և ինքը բանակի խնդիրներ ուներ, մի խոսքով պասպոր պետք է հաներ, սուրիական պասպոր, որպեսի կարողանար 30 տարի հետո գնար իր պապենական գյուղը մի քանի տարի առաջ, ուներ մի հատ, ես չգիտեմ արաբերեն բառը, ինչ-որ սուրիական ճամփորդական ID paper է, որ անցը հաստատող ինչ-որ թուղթ է, որ իր նկարը կա, ցենց 5-6 տարեկան և արաբերեն քրքիրերով։ Ես մոռացել եմ թուղթերի մասին, չեմ հետաքրքրվել իր պասպորը, ուր է սուրիական, ու Աբրահամ Ղազարյանը, որ Քարադուրան գյուղի մխտարն է, այսինքն գյուղապետն է, և իմ ամուսնուս Մանգության ընկերը, կապել է ես հետը, որ գալիս եմ Լաթակիա, քանի իրենքը Լաթակիա են, ու հանդիպեցինք, պատմեցինք, հարցազրույց արեցինք իր հետը, հիմա արդեն հրաժեշտի պահն է, և պետք է մենք դուրս գանք վերադառնանք Լիբանան, ինքը մոտեցավ, քրպանեն, սա մի հատ ծրար հանեց, սա մի հատ բան ունիմ համբարի համար։ Մտածեցի, ինչ կարող է ունենալ այս պայմաններում իմ ամուսինուս համար, հանեցի, տեսա, որ ինչ-որ սուրիական անձնակիր է։ Դեռ չեմ հասկանում, ինչի համար տալիս է ինձ այդ անձնակիրը, բացում եմ, տեսնում եմ, որ իմ ամուսնուս անձնակիրն է, և մեջը այս հին, կրել եմ 40, բայց երևի 50 տարվա փաստաթուղթ, ճմրտկված, ծնց ծալելով, թեղնած բաներով, նայում եմ ու չեմ կարողանում խոսեմ, չեմ հասկանում ինչ է կատարվում, ասում եմ, ապիկ ես ինչը, ասում է, դե համբարին անձնակիրն է, ասում է, այդ պահին, որ մենք դուրս ենք գալիս, այսին փախնում են իրենք, հասկանում ես, փախնում են իրենց պապենական տնից հողից, ասում է, ես չէի կարող ես թողեի, այդ իմ ընկերոջ փաստաթուղթը, որ ինձ վստահել, ես չէի կարող թողել։ Այդ ինձ համար լրիվ բնութագրում է, թե քեսապցի մարդը, հայ մարդը, ինչ տեսակ է, և դրա համար այդ պատմությունը գրեցի, և երևի կյանքիս մինչև էլ չեմ մոռանա այդ պատմությունը։ Այդ պատմությունը երևի մի ամբողջ կինոյի ֆիլմի թեմա է։ Ես կխնդրեի, Սեյդա, պատմես այն օգնության մասին, մարդասիրական օգնության, որ տրամադրվում է հիմա քեսապցիներին և Լիբանանում և Լաթակիայում, որ կազմակերպություններն են, ինչ ձևով, արդյոք կազմակերպված է այդ օգնությունը, մի կենտրոնից է կառավարվում, թե ոչ, անհատներն ինչ դեր ունեն, կխնդրեմ, ճիշտ ասած, շատ մենք իմացանք, որ շատ կազմակերպություններ ու կառույցներ անմիջապես իրենց օգնությունը ուղարկում են հենց Լաթակիա, և դրա մասին տվյալներ շատ չկային, բայց մենք երբ որ Լաթակիայում ենք, հենց տեղում ենք տեսանք, որ Կարմիր Մահիկի օգնությունը հասավ, և երկու պահեստում տեղավորեցին այդ օգնությունը, որը կբավարարեր 160 ընտանիքի, 3 փաթեթ օգնություն էր, կար սնունդ, կար հիգիենայի պարագաներ և հացահատիկային ինչ-որ փաթեթ, որ կտրամադրվեր ընտանիքներին։ Բայց իհարկե դա մեկ անգամյա օգնություն էր, ասենք մեկ շաբաթ կբավարարեր և հետո պետք է շարունակել։ Ամեն դեպքում ասում էին, հենց Լաթակիայում ասում էին, որ պարբերաբար գալիս է օգնությունը, գումարային օգնությունը փոխանցվում,
Երեք մենք էլ նաև տեղադրեցինք կայքում, որ Մայրաթոռից է բավականին գումար փոխանցվել։ Բեյրութում մենք շփվում էինք, ինչպես արդեն նշեցի, Կարագյոզյան կենտրոնի նախագահի հետ, ով ու միջոցով իմացանք ավելի շատ, թե ինչպիսի օգնություն է տրամադրվում հենց Բեյրութի և Անջարի հայերին։ Իր միջոցով իմացանք, որ ՄԱԿ-ից բավականին օգնություն էր ակնկալվում UNHCR-ի կողմից, և նաև նրանք սերտորեն համագործակցում էին եկեղեցական համայնքների հետ, կաթոլիկ եկեղեցու միջոցով էին բավականին օգնություն կարողացել տրամադրել, և պարբերաբար նաև փորձում էին դեսպանատների միջոցով տարբեր երկրների կառավարություններից գումարային օգնություն հատկացնել։ Արդեն նաև արդիականանում էր հարցը, որպեսզի Լաթաքիայի եկեղեցուց մարդկանց կարողանան դուրս բերել և բնակարաններով ապահովել քաղաքում։ Այս պահին, եթե չեմ սխալվում, իրենք հենց այդ խնդրի առաջ էին, թե որտեղ և ինչպես կարող են բնակարաններ հատկացնել այդ ընտանիքներին։ Սիրիայում այսօր ծայրահեղ վիճակում հայտնված փոքրամասնություններից, համայնքներից հայերը միակն են փաստորեն, որ իրենց հետևում պետություն ունեն, Հայաստանի Հանրապետությունը։ Դա իհարկե նրանց համար շատ մեծ հույս է, բայց նաև իրականում Հայաստանի Հանրապետությունը չունի այն հնարավորությունները, ռեսուրսները, որ կարողանա ամբողջությամբ ապահովել նրանց անվտանգությունը, ֆիզիկական բարեկեցությունը և այլն։ Ես կուզենայի հարցնել, մենք որպես պետություն համարժեք ենք արձագանքել կամ արձագանքում այսօր ստեղծված իրավիճակին այնտեղ։ Մի քիչ հերվից կամ շատ արագ, որպեսի չերկարացնեմ, այս վերջի երկու օրերու ընթացքին և Դամասկոսում և Հալեպում բայթյուններ եղան հայկական շրջաններում, ունինք հայ զոհեր և վիրավորներ բազմաթիվ։ Մեր այս շրջաբդույտից հետո ինձ համար շատ, մեկ բան շատ հստակ դարձավ, կամ միգուցե չդարձավ, չգիտեմ, հայերի գոյադևումը միջին Արևելքում այսօր արդեն հարցականի տակ է, ինձ թվում է։ Եվ քրիստոնյաների ընդհանրապես։ Եվ քրիստոնյաների և հայերին որպես փոքրամասնություն, ով ա վերջավորության օգնելու, սատարելու, ուղություն ցույց տալու, օժանդակելու մեր հայությանը միջին Արևելքում և հատկապես Սուրիայում։ Կաթողիկոսարանն է, Անտիլիասն է, կուսակցություններն են, Հայաստանի Հանրապետությունն է, հայ ազգն է, ի վերջո մենք որպես համազգային ազգ, մենք խնդիր ունենք մեր առաջ։ Հայաստանի Հանրապետությունը պետք է ասենք երևի Սուրիա հայության բարակային ինչ-որ քայլեր արավ, որ փորձեց օժանդակել, բայց այսօր շատերը խոսում են, որ մենք ռիսորսը չունենք, հնարավորությունը չունենք, սահմանափակ բյուջե ունի այսօր պետությունը, բայց միան փողի խնդիր չէ այստեղ, այստեղ մտածելակերպի, մոտեցումի, հասկացության, արժեքային համակարգի խնդիր է։ Հայաստանի Հանրապետությունը պիտի ինքզինք տեսնե որպես պապա այսօր և ձեռք մեկնե հայության բոլոր մասնիկներին ցանկացած երկրում, եթե դրանց անվտանգությունը կամ ապահովությունը վտանգված է այսօր։ Ինձի համար շատ ցավալի փաստ է այսօր, որ ոչ մեկը այդ leadership, այդ ղեկը չի վերցնում իր ցերքը, որպեսզի սուրիահայության հարցը իսկապես տնենք ճիշտ հունի մեջ և հասկնանք ինչ ա լինելու ճակատագիրը մեր հայության միջին Արևելքի մեջ։ Ինձ թվում է, որ Հայաստանի Հանրապետությունը թե շատ բան կարող է անել և պետք է անել, ինչ որ արել է, լավ է արել, բայց և այնպես դրա հիմքը, եթե թրել է, դրա վրա պիտի կառուցե ծրագիր, շատ հստակ մշակված ծրագիրներ, որ ինչպես պիտի օգնե հայությանը այսօր միջին Արևելքում։ Չգիտեմ Սեթան ինչ հասկաց, բայց ինձի համար իսկապես չենք հասկանում, ամեն մեկը ինչ-որ գտոր-գտոր փորձում է օգնել, բայց համապարփակ ծրագիր այսօր դեռևս չկա։ Մեկ կենտրոնից ղեկավարվող օգնություն չկա, փաստացի, ինչը շատ կարևոր է, որ որքան հասկանում եմ, անձերից է կախված շատ դեպքում։ Այդ տպավորությունն էր ամեն դեպքում, ու նշանակալի է, որ
Գոնը ինձ համար շատ հաճելի իրականություն էր, որ Բեյրութում հայ համայնքը իսկապես շատ է կարևորում Հայաստանի դերը եւ իրենք իսկապես իրենց ծրագրերի հեռանկարում հենց տեսնում են Հայաստանի Հանրապետության կայացումը եւ ուժեղացումը, այսինքն իրենք էլ փորձում են որոշակի ներուժ ներդնել Հայաստանի Հանրապետության զարգացման գործումը եւ վստահ են, որ դա պիտի փոխադարձ լինի եւ դժվար պահին հենց Հայաստանի Հանրապետությունն է, որ պիտի կարողանա ձեռք մեկնել եւ սատար կանգնել։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որովհետև դուք առաջին լրագրողներն էիք Հայաստանից, որ գնացիք Լիբանան, այնուհետև Լաթաքիա եւ անդրադարձաք այս խնդիրներին հենց տեղում։ Շնորհակալություն, մնացեք Civilnet-ի հետ։ Մենք առաջիկայում քեսապի մասին շարունակելու ենք տեսանյութեր եւ այլ նյութեր հրամցնել ձեր ուշադրությանը։